Just going to talk about science and arts. Միայն գիտության ու արվեստի մասին խոսի 2018-ին Փաշինյանի պատվավոր հյուրը։ It's an honor to be here with the Սթարմուս Festival. Սերժ Թանկյանն իմ Սթարմուս 6-րդ փառատոնի համահիմնադիր Գարիկ Իսրայելյանի հրավերով է Հայաստանում։ Իրոք հրաշալի փառատոն է։ Աստղաֆիզիկան, մյուս գիտությունները սովետական շրջանում հայ գիտնականների հետաքրքրությունների կենտրոնում են եղել։ Եվ ուրախ եմ, որ արվեստի միջոցով հնարավորություն ունենք բացահայտել այդ գիտությունները։ Սթարմուս 6-րդը 2021-ին էր նախատեսված, այդ պատերազմական շրջանը ձգձգվեցին կազմակերպչական աշխատանքները։ Սեպտեմբերի 6-ից մեր երկրում շուրջ 50 բանախոսների կհյուրընկալի Գարիկ Իսրայելյանի նախագիծը։ Ես այստեղ գիտությունը կարևորող երաժիշտների հետ եմ, տաղանդավոր մարդկանց հետ, որովհետև Սթարմուսը գիտության ու արվեստի փառատոն է, և սպասվող համերգները իրոք եզակի են։ Սթարմուսը Իսրայելյանի հետ քուին խմբի կիթառահար աստղաֆիզիկոս Բրայան Մեյնը հիմնադրել փառատոնը դարձրել են գիտնականների, Նոբելյան մրցանակակիրների ու արվեստագետների միավորող հարթակ, որ գիտությունն ավելի մոտ լինի հասարակությանը։ Փառատոնի բացումը կազմակերպիչները Տիգրան Համասյանին են վստահել դաշնակահարի ելույթից հետո Սթիվեն Հոքինգի մեդալով կպարգևատրվեն արվեստի ու գիտության մի քանի գործիչներ։ Ալբերտ Սերոփյան, Վաչե Մատինյան, Հայլուր։ Of presenting more.